ահաբեկչության մեջ մեղադրվող Գալստանյանի շարժման այդ ամբողջ ընթացքում նրա կողքին եղել են քոչարյանական պատգամավորներ, կոնկրետ ամբողջ սկզբից մինչև վերջ։ Արդյոք դա քաղաքական որոշակի պատկանելիության ցուցիչ չի, իմ ընկալմամբ պատկանելիության ցուցիչ է։ Արդյոք հիմա ինչ որ մեկը կա, որ հավատում է, որ նա ուղղակի ինքնուրույն է սա որոշել, չի խորհրդակցել ոչ մեկի հետ, չի պատմել սրա մասին, ֆինանսավորում չի ստացել, չգիտեմ, այդ հարցին չեմ կարող պատասխանել, թող իրավաբանները պատասխանեն, բայց վերջերս քննչական կոմիտեի նախագահը նաև հայտարարություն տարածեց, հարցազրույցում իր նշեց, որ բանից պարզվում է հեղաշրջման բուռն սիրահար Միքայել Աջապահյանը նաև շատ մեծ սեր ունի ձեռագրության հետ ու օրագիր է պահում, ու որի մեջ նաև նշել է, թե ով է Բագրատ Գալստանյանին այդ ամեն ինչի հորդորը եւ մնացած արել, այնպես որ կարծում եմ, այնպես որ կարծում եմ, եւ երրորդ նախագահների դերակատարությունը կարծում եմ, որ հետագայում այս թեմայով բացահայտումներ կլինեն, բայց այն որ երկրորդ ու երրորդ նախագահները անթաքույց կերպով աջակցել են այս տերորիստական խմբակին, դա փաստ է։